Παρέτζες. Συνάγκαλτσινε μάτων βαρδούκ, ζάμανα και κτέλια και λαστέχ. Συνάγκαλτσινε μάτων βόρειν σράβηρε λέν. Κομπρέτ διαζέλου το μνένον χακ χμπακτσίτσα ανάνονίτς. Ես ուզում եմ, որպեսի մենք մի հատ հասկանանք ինչին ենք դեմ։ Այստեղ լուրջ բան կա մտածելու և լուրջ բարդ կա ձեզ բացատրելու, ասելու։ Այս պրոյեկտին, ռեֆորմ կոչվածին, մենք դեմ էինք դեր 2009 թվին, երբ որ հրապարակեցինք կենսաբթոշակային բարեփոխումների ալտերնատիվ ծրագիր։ 2012-ի հունիսին դառնալով պատգամավոր կառավարությանն ասացի այս ծրագիրը չպետք է անցնի, որովհետև կատարյալ անհետացում է։ Դրանից հետո 2012-ի սեպտեմբերից հետո ես միայն ուրախ եմ, որ ստեղծվեց այս հիանալի շարժումը եւս։ Խորհրդանում մի քանի ուժեր միավորվեցին, որ սա վերջը պետք է տան։ Հիմա ինչի պիտի վերջը տանք։ Թվում է թե սա քաղաքական պայքար է, բայց սա նախ եւ առաջ պայքար է կատարյալ հիմարության դեմ։ Հիմա թողեք ինձ բացատրեմ, թողեք մի անգամ լսենք, ինչն է հիմարություն, ինչն է, որ ունիկալ է, աշխարհում չկա, և եթե դուք նկատում եք, ներկայումս կառավարության ոչ մի անդամ չի հակաճառում այս ձևի ելույթներին։ Նրանք եկան խորհրդարան և ասացին, սա էստոնական փորձ է, սա չիլիական փորձ է, սա ռուսական փորձ է։ Ես անձամբ եղել եմ Էստոնիայում, ինձանից հետո ելույթ կունենա Արծիկ Մինասյանը, նույնպես եղել է Էստոնիայում։ Մենք չենք եղել Չիլիում, բայց խնդրել ենք գրավոր ստացել ենք բոլոր մանրամասները։ Ժողովուրդ, 100 բան կարելի ասել սրահարթությունից, երկու էական բան ասեմ, որ դուք հասկանաք։ Երկու ամենաէականը։ Առաջի հարցը վերաբերվում է կուտակայինի եկամուտների ձևավորմանը։ Երկրորդ հարցը վերաբերում է, թե ոնց են ծախսելու այդ փողը և ով է ծախսելու։ Սա մենք պիտի հասկանանք։ Առաջի հարցը ոնց է ձևավորվում, երկրում ինչ որ արտադրվում է, երեք տեսակի եկամուտ է դառնում, աշխատավարձ, բիզնեսմենների շահույթ, պետության եկամուտ հարկ։ Այս ֆոնդը ստեղծելու բեռը դրված է մեր ուսերին։ Աշխատավարձի, որը 36% նակազում հետ իրեք բաղադրիչի։ Եվ հարկերը, որ վրվորից ավելաստում են այս փողը, նույնպես մերնա։ Այսինքն, դուք ստեղծում եք մի ֆոնդ, որի հաշվին, ապագայում, բոլորը պիտի ստանան թոշակ, այդ թվում նրանք, ովքեր շատ ավելին ունեն, քան թե դուք շահույթներ ունեն։ Մենք բիզնեսի հիանալի ներկայացուցիչներն են գործատուներ, որոնք պատրաստ են մասնակցելու սրան, հասկանալով անհետացությունը։ Նայեք, եթե դուք գործարան ունեք, դուք գիտեք, որ եթե դուք շահույթ եք ստանում, 20% հարկ եք տալիս։ Բայց եթե դուք աշխատավարձ եք տալիս, ձեր աշխատողը մուծում է 32%։ 26% եկամտա հարկն է, առաջ 20 էր, 6 ավելացին, հիմա էլ 6 են ավելացնում։ Աշխատավարձից, աշխատող մարդում տված փողից 32% ենք ձերսից վերցնում, շահույթից 20%։ Հայաստանի Հանրապետությունը արդեն 2 տարի է գտնում այսպիսի դիսկրիմինացիոն հարկի տակ։ Առանց այդ էլ աղքատ մարդիկ աղքատ էին։ Սա պիտի հասկանաք, ոչ մի պարտադիր կուտակային չկա տղաներ, կա լրացուցիչ 6% հարկ, և եկամտ հարկը կազմում է 32%։ Սա է իրությունը խնդրի։ Մենք բավականաչափ պրոֆեսիոնալ ենք, որպեսզի սա հանգիստ հայտարարենք, ոչ մի վարչապետ, ոչ մի նախարար չի կարողացել, դա այդպես չէ։ Ոչ ոք չի համարձակվել մեն դեմ կա, ասի այդպես չէ։ 100 անգամ կառավարության ցանկացած մինիստրի ասել ենք, եկեք ոչ մի հանդիպման չեն եկել։ Հիմա ծախսը, ծախսը, մինչև ծախսը անցնել ուզում եմ ասել մի երևույթի մասին, անդադ մեզ ասում են բաթոշակառուներին չպահենք, այնկերներ, թոշակառուներին պահելու հազարի մի ձև կա։ Սկսած, որ կենսաթոշակային տարիքը կարող են ավելացնել, սկսած նրանից, որ օրինակ Ուկրաինայում, որտեղ ճգնաժամական Բելարուսում, այնտեղ ազգային եկամտի 15%-ը, հնայի 15%-ը թոշակային ֆոնդն է, մեզ մոտ 3%-ն է, Ռուսաստանում 6%, մենք դեռ կարող ենք թոշակ ավելացնել առանց նման անհետեթությունների դիմելու։ Հիմա ասենք խնդրի երկրորդ կողմից, ստեղ անեկդոտա։ Այստեղ մենք
իրականում ես համարում եմ բացառությամբ այն տորթի դեպքը, մի անգամ մեծ տորթ եք թխել, սա երկրորդ դեպքն է, որ Հայաստանի Հանրապետությունը հիմարությունների գծով Գիննեսի ռեկորդի գիրկամտում։ Հիմա բացատրեմ։ Լավ, փողը հավաքել են, ի՞նչ են անել այդ փողը։ Ասում են ստեղծել են երկու ֆոնդ։ Դրանք տանելու են իբրտե ներդ են։ Լավ, ասում են, ի՞նչ ես երկու ստեղծել։ Էստոնիայում 21 հատա, Չիլիում 23 հատա, Ուկրաինայում 97 հատա, Ռուսաստանում այսօր 240 հատան, չի ես 2 հատ ստեղծել, այս ովքեր են այս ֆոնդատերերը։ Մեր փողը տալիս են նրանց, որ նրանք տանեն ներդն են։ Որտեղ են ներդնելու։ Լավագույն դեպքում 10 տարվա արժեթղթերի մեջ։ Այլ երկար փող աշխարհում չկա։ Բան չես 45 տարով վերցնում։ Հրա 45 տարով պարկ տալ հնարավոր է։ 45 տարի հետո հնարավոր է հաշվել այդ պարքի ճիշտ արժեքը։ Նայեք, աշխարհը այս խնդրի առաջ եկել է նույն Չիլին, որ 1981-ից ներդել է, Էստոնիան 2002-ից ներդել է։ Մարդիկ ի՞նչ են անում։ Այո, պարտադիր տարեր կա, դու 10 տարի մասնակցում ես։ 10 տարի հետո ուզում ես փողդ վեկալ, եթե 20 տարի հետո վեկալ, ավելի շատ ես վերցնում։ Այսպիսի բան, եթե դու փողը դնում ես 10 տարվա արժեթղթի մեջ, փողի կեսը օրինակ հայկական պետական արժեթղթ է գնելու, կեսները արտասահման։ Հայկական պետական արժեթղթերը 10-15 տարուց ավել չկա։ Եթե դու 10 տարով ես տանում ծախսես, ես կծախսեմ։ Ես ես հավատացնում եմ բարեկամներս, այստեղ կանգնած տղաներին, ձեզ բոլորիդ, այ ես հիմա մի հատ բառ եմ ասում, եթե երեկոյան վարչապետը ասի այդպես, չի ես ներողություն խնդրեմ։ 45 տարով ներդնելու գործիք աշխարհում չկա։ Նույնիսկ NASA-ն, եթե մենք ֆինանսավորենք դեպի Մարս թռչող արբանյակը, 20 տարուց ավել պարտ չեն տալիս։ 45 տարվա պարտքը նոնսենս է, Գիննեսի ռեկորդ, կատարյալ հիմարություն։ Ես այս անդունից առաջարկում եմ կառավարությանը վարչապետին, թող ասեն, որ սենց բանկը աշխարհում, ես տելևիզորը կուկարիկ ու կքանչեմ։ Դուք պիտի հասկանաք ինչի դեմ եք պայքարում։ Իրանք առանց դել, հիմա չեմ ուզում շատ քաղաքականացնեմ, որ քաղաքականացնեմ, առանց դել իրանց դժգոհենք, իրանք ես հիմարության առուտը տալիս են։ Եթե մենք չենք օգտվում, մենակ մեզ պիտի մեղադրենք։ Եվ սա միայն կենսաթոշակայինով չի ավարտվի, բայց ես քաղաքական չեմ ուզում խորացնել։ Հերիքա, որ ես իմ ժամանակ այսօրվա ելույթը ծախսեմ միայն բացատրության վրա։ Այդպիսի բան աշխարհում չկա, չի կարելի մեզ նվաստացնել։ Հիմար է նա, ով այդպիսի ռեֆորմ է անում, այլ ոչ թե նա, ում նկատմամբ դա անում են, դա ռեֆորմ չի։ Ես ձեզ հաջողություն եմ ցանկանում։ Այս գործը աննարին է պարտվել։ Նրանց են փոշմանը, ես գիտեմ։ Այնպիսի անհետեցություն են մեդան բերել։ Այս գործում պարտություն չկա, սա հաղթող գործ է։ Լավ կպեք, այստեղ լավ կազմակերպեք, իրար հետ մի բանավիճեք, հաղթանակը լինելու են էլ շատ զիլ, շատ ուժեղ։